44-օրյա պատերազմից հետո քաղաքների պատերին, շենքերի, համալսարանների սկսեցին հայտնվել այսպիսի նկարներ, զոհված տղաների դիմանկարները։ Դա իսկական ժողովրդական արվեստ է բառի բուն իմաստով։ Բացի հիշատակից, որը բնական է, որը սիրո տուրք է, տղաները իրենց մահից հետո շարունակում են պահպանել քաղաքը, այս անգամ աղբից, որովհետև այն տեղերում, որտեղ նկարված են տղաների դեմքերը, ոչ ոք աղբ չի թողնում, իրենք շարունակում են պաշտպանել մեր երկիրը։ Ես նկատեցի, որ որոշ տեղերում նորոգելով պատերը, ստորգետնյա անցումները, ինչպես այստեղ, տղաների դիմանկարները ջնջում են, կարծես թե մաքրագրում են։ Կարծում եմ դա ճիշտ չէ։ Երևի մաքրելով քաղաքը չի կարելի մաքրել հիշողությունը։ Սա մաքրության սերունդ էր, եւ մենք հավերժ պարտական ենք նրանց մաքուր պահենք նրանց հիշատակը։